Աշխարհում համավարակային պատկերը նոր և վտանգավոր փուլ է մտնում, առողջապահության համաշխարհային կազմակերպության հայտարարությունն է։ Մեկ օրում աշխարհում ռեկորդային 150 000 նոր դեպք է գրանցվել, դրանց գրեթե կեսը հյուսիսային և հարավային Ամերիկայում։ Հասկանալի է, որ շատ մարդիկ հոգնել են տանը նստելուց։ Հասկանալի է, որ երկրները ձգտում են բացել իրենց տնտեսությունները, բայց վարակը շարունակում է արագ տարածվել ու դեռևս մահացու վտանգավոր է։ Կորոնավիրուսից տուժած երկրների տասնյակում սկսել են գերակշռել Լատին Ամերիկյան երկրները։ Բրազիլիայում վարակակիրների թիվն անցավ 1 միլիոնը։ Մեկ օրում երկրում գրանցվել է կորոնավիրուսի 55 000 դեպք։ Հակառեկորդներ են գրանցվել նաև Արգենտինայում, Մեքսիկայում և Չիլիում։ Այս երկրներում առողջապահական ճգնաժամի ֆոնին քաղաքացիները դժգոհում են սոցիալական պայմաններից, տնտեսական ճգնաժամը միայն բարդացնում է իրավիճակը։ Չինաստանում պայքարում են վարակի նոր ալիքի դեմ, Պեկինի մի քանի շրջանում սահմանափակումների խիստ ռեժիմը պահպանվում է։ Մեկ օրում երկրում գրանցվել է վարակման 34 դեպք, որից 4-ը արտասահմանից ժամանած քաղաքացիների մոտ։ Մահաթիվը վերջին 24 ժամում չի ավելացել։ Իտալիայի առողջապահության ազգային ինստիտուտը հայտնել է, որ երկրում կորոնավիրուսի առաջին դեպքերը հավանաբար գրանցվել են 2019-ի դեկտեմբերին։ Ինստիտուտի մասնագետները վարակը հայտնաբերել են Միլանի և Թուրինի կոյաջրերի նմուշներում։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։